Բարև ձեզ, եղբայրներ, քույրեր։ Ձեզ պիտի կարդամ այսօր երկ երկոցը, 5-րդ գլուխը բացեք, 2-րդ համարից պիտի կարդամ մի քանի համարներ, ուրեմն այսպես է գրում. Ես կքնանամ, բայց իմ սիրտս արթուն է, ահա իմ սիրեկանիս ձայնը դուրը կզարնե ու կսե, ով իմ քույրս, իմ սիրուհիս, իմ աղավնիս, իմ կատարյալս, բացի ինձի, քանզի իմ գլուխս ցողով լեցվեցավ ու վարսերս գիշերվան շաղերով, իմ պատմությանս հաներ եմ, զանիկա ինչպես հագնեմ, ոտքերս լվացեր եմ, զանունք ինչպես աղտոտեմ, իմ սիրեկանս իր ձեռքը ծակեն երկնցուց ու անոր համար իմ աղիքս գալարվեցավ, ես ալ, որ իմ սիրեկանիս բանամ դուրը ու ձերքերս զմուրս ու իմ մատներս ընտիր զմուրս կաթեցին, փականը բռնելու տեղի վրա, ես իմ սիրեկանիս բացի, բայց իմ սիրեկանս քաշվեր գացեր էր, երբ Անիկա խոսեր իմ հոգիս նվաղեցավ, զանիկա փնտրեցի, բայց չգտա, զանիկա կանչեցի, բայց ինձ պատասխան չտվավ։ Ուրեմն բոլորիս շատ հայտնի է, երկ երկոցը Սողոմոնն է գրել, և այս երկ երկոցի մեջ մեզ անհատ հավատացյալներից նաև եկեղեցին էլ շատ հետաքրքիր բաներ կան, որ վերաբերվում են մեզ, և շատ խորհրդավոր է ինքը, խոսքերը, բառերը, սիրեկանը, սիրուհիս և այլը, բայց համարներ կա, որ մի քիչ մանրանում ենք, ավելի սկսում ենք ոգևոր աշկերով նայել, տեսնում ենք ինչ հետաքրքիր ու օրհնյալ բաներ կա դրա մեջ, ինչ հետաքրքիր խորհուրդներ կա դրա մեջ, որ մեզ ուրախացնում է, և շատերը նույնիսկ մեկնություն տվեցին, որ ասացին, որ երկոցը սիրային պատմություն է, և այնպեսի սիրային պատմություն, ինչպես որ աշխարհային սիրային պատմություն, այո, երկոցը սիրային պատմություն է Փեսայի և հարսի միջև, Քրիստոսի և եկեղեցի և հավատացյալի միջև, և սա հոգևոր սիրային խորը պատմություն է, գիտակցություն է, կյանք է այս բոլոր պատմությունը, գրությունը, այս երգը, Սողոմոնը ինքը իր շատ սիրելի կանայք ուներ, ուներ մեկը, որ բոլորի շատ է սիրում, դրա մասին է գրում, բայց խոսքը վերաբերում է Քրիստոսի և հավատացյալի կամ եկեղեցի միջև։ Մի քանի բաներ իրար հետ նայենք, եղբայրներ, քույրեր, այս համարների մեջ համտխրություն կա, համ ուրախություն կա, համ հանդիմանություն կա, համը քաջալերան կա, շատ հետաքրքիր է, շատ։ Տխրությունը մեր կողմից է, մեր վերաբերմունքը Հիսուսի նկատմամբ, բայց ուրախությունը, որ Հիսուսի վերաբերմունքը մեր նկատմամբ չի փոխվում, չի պաղում, չի սարում, չի պակասում, ինքը նույնն է, ինչպես որ կա, ինչ որ խոստացել է դրա մասին է։ Այսպես ասեց, ասում է, ես կքնանամ, բայց իմ սիրտս արթուն է, ես կքնանամ, բայց իմ սիրտս արթուն է, ուրեմն գիտեք, որ հոգևոր կյանքի մեջ էլ այդ քունը կա, որ ասենք սառնություն, թմրություն, հիմա եթե վերցնենք, ասենք քնած մարդ ինչ անում, ինչ կարող անի քնած մարդը, քնած մարդը չի լսում, չէ, տեսնում է, չի տեսնում, ազգում է, չի ազգում, բոլոր զգայարանքները իր տեսողությունը, լսողությունը, ամեն բան կայնած է, բայց սիրտն աշխատում է քնած մարդու իր մեջ, աշխատում է, կյանքը կա մեջը, բայց մարդը քնած է, մեռած չի, քնած է, իմասակ, հիմա կարող ենք ասենք հոգևորապես մահա, բայց ինքը հոգևոր է, հիմա հավատացյալներից մեծ մասը, այնքան շատ է մեծ մասը, որ նա որ արթունա չի երևում այդտեղ, այդ քնածների մեջ, մեծ մասը մենք հոգևորապես քնած ենք ժամանակի բերումով,
այս շրջանի բերյումով կյանքի բրմանավար դոր լավոդիկեին վերաբերվող խոսքը բոլորին ա վերաբերվում, բոլոր եկեղեցիներին ա վերաբերվում, չի կարող մեկ իրեն առանձնացնել, ասել չէ մենք այսպես, այս շրջանը քնած շրջանը, թեկուզ բան կա, շարժ կա, բայց ասեմ ձեզ, այս շարժը բոլորը մարդիկ անում են իրենց անունի, համբավի, աթոռի, փողի, փարքի, նպատակներ ունեն, որ անում են, իմացար, բայց ինչ ա, քնած են, մարդիկ քնած են, եւ քնած մարդը ինքը օրինակ չի կարա աղոթի, քնած մարդը չի կարա ծառայի, քնած մարդը չի կարա զգա, չի կարա լսի ձայնը հոգու Հիսուսին, մի վիճակ է, որ ինքը հաղորդակցություն չունի, բայց ներքուստ Սուրբ Հոգին կա, կյանքը կա, ապրում է, ուրախ է ներքուստ, ինքը փրկված է, ինքը գիտի, որ ինքը Աստծո զավակ է, վստահ է դրա վրա, եւ էսի անփոփոխ է, անփոփոխ չի կարող փոխվել, արտաքին հոգևոր կեցվածք չկա, բայց ներքին ունի մարդը, այսինքն աշխարհի հետ ծառայության մեջ կամ տարբեր բաներով չի կարողանում որպես քրիստոնյա ներկայանալ, ապացուցել, ջանք էլ չունի, որտեղ աշխարհը կյանքը ստիպում է իրանից խլում է, բայց ներքուստ հոգևոր է մարդը, ես կքնանամ, բայց իմ սիրտս արթուն է, ուրեմն Տեր Հիսուս Քրիստոսը ասում, եթե կարդանք հայտնության երրորդ գլուխը 20 համար, եթե կարդացաք, չէ, այսպես է ասում Տեր Հիսուս, եւ ասում է եկեղեցին այդ շրջանի, եւ եկեղեցին էլ հավատացյալն է, ասում է, որ ահա ես դուրը կայներեմ ու կզարնեմ, եթե մեկ իմ ձայնս լսե ու դուրը բանա, անոր քով պիտի մտնեմ եւ անոր հետ ընթրիկ պիտի ունեմ եւ անել ինձի հետ, ուրեմն քնած ա մարդը, այն որ իմ ձայնս գլսե, հիմա տեսեք, շատ է դա քրքիրա, ասում է, որ եթե մեկին ձայնս գլսը, չի ասում, եթե մեկ ինձ կտեսնի, չի ասում, որ մեկ ինձի կզգա, ձայն է ասում, ձայնը, ուրեմն իր ձայնը, սա մի նշան է, որտև օրինակ քնած մարդուն ոնց են արտասնում, չէ, կանչում ես, աղաղակում ես, որ արթնանա, եթե չէ մոտենում ես, մի հատ պիտի հրես, մի հատ պիտի շարժես, որ արթնանա մարդը, քնած մարդը, որովհետև ինքը քնած է, ձայնը իրան արթնացնում, եթե մեկ իմ ձայնս գլսի, սա առաջի մոտեցումն է, առաջի քայլն է, որ Հիսուս անում է մեզ, որպեսզի մենք լսենք իր ձայնը, իր ձայնը ոնց պիտի լսենք, իր խոսքի միջոցով, քարոզի միջոցով, ավետարանը սաղ իր ձայնն է, Աստծո խոսքը մեզ արդեն խոսում է, Քրիստոսի ձայնը, եւ Աստված ինքը ուզում է, ինչ է ուզում, Հիսուս ուզում է, որ հավատացյալի եւ իր միջև այդ հարաբերությունը շփում է, fellowship են, չի ասում անգլերեն, չկորի իմ քնած լինելու պատճառով, ուզում է ասի, որ գիտես, ես քեզ համար մեռել եմ, հարություն եմ արա, քեզ արդարացրել եմ, լավա, դու ընդունել ես այդ, բայց մի քնիր, արդում մնա, իրար հետ ապրենք, իրար հետ քայլենք, ես քեզ բաներ ունեմ ասելու, ցույց տալու, դու քնած ես, գիտեմ սրտիդ մեջ ես կամ, որտեղ դրանից առաջի համարների մեջ ասում է, որ հարսը, Փեսան ասում է, իմ սրտիս թագավորն է, որ իմ սրտի գահին կնստի, վերջացավ, այդպես է, բայց նա էտի բավարար չի իր համար, էտի այդքան իրան չի ուրախացնում, ինչքան մեր ու իր հարաբերությունը, շփման մեջ ա ուզում Հիսուս մտնի, ուզում ա խոսա, մենք լսենք, մեզի քաշի գործեր ունի, ծառայություն ունի, վստահելու բաներ ունի մեզ տալու, բայց քնած ենք, մենք քնած վիճակի մեջ ենք, ուրեմն իր ձայնն է գալիս, որ արթնացիր, արթնացիր, Պողոս Առաքյալն է ասում, ասում է, որ ասում է, ես ասում է, հսկումների մեջ արթուն եմ, հսկումների մեջ, ուրեմն արթուն էր, հսկում էր ինքը, որ քունը չտանի հոգևոր, հանկարծ Սատանան չքնցնի իրան, ինքը արթուն էր մնում, եւ այն համարը, որ գրված է Գալատացի 2:20-ի մեջ, որ Քրիստոսի հետ խաչը ելա, այլ կենդանի եմ, ոչ թե ես, ապա Քրիստոս կենդանի իմ մեջ ես, այս համարները ցույց է տալի, որ Քրիստոսի եւ իր մեջ եղած կյանքը
կայնած չի ապրում է եւ ոչ թե ինքն է այլևս ապրում, Հիսուս իրեն ապրեցնում է։ Այդ աստիճան ինքը մոտեցել է ու թույլ է տվել, որ Հիսուս իր կյանքի մեջ խառնվի ու խառնվել է։ Հիմա ես ձեզ շատ հետաքրքիր բաներ պետք է ասեմ, շատ հետաքրքիր, որ ես անձամբ ուրախացել եմ եւ ուզում եմ դուք այդ ուրախությունը ունենաք։ Ասում եմ, որ այն սիրեկանից ձայնն է, դուրը կզարնե ու կսե, սիրեկանն է ասում, ով իմ քույրս, իմ սիրուհիս, իմ աղավնիս, իմ կատարյալս, բաց ինձի, քանզի իմ գլուխս ցողով լեսվեցավ ու վարսերս գիշերվան շաղերով։ Դուրը զարկում է, պետք է դուրը բացվի։ Հիմա այդ որ դուրնա մարդիկ կան, ասում են, դե Հիսուս մեղավորի սրտի դուրն է թակում, չէ, Հիսուս մեղավորի սրտի դուրը չի թակում, հավատացյալի սրտի դուրն է թակում, մի քիչ ուրիշ բան ավելի, գիտեք ինչն է, հիմա հավատացյալը, որ փրկված է, ինքը փրկության մեկ մասն է ճաշակում, ինչ որ Սուրբ Հոգին եկավ իր մեջ, Մխիթարիչը ինքը վստահեց, հավատաց, փրկված է, բայց խաչից այն կողմ կյանքը, որ կա, որ գոյություն ունի, իրական, որտեղ Հիսուս ասեց, ինքն է կյանքը, ինք ունի կյանքը, եւ ավելի կյանքը այն կողմն է, այդ ավելի կյանքը չի պետք է տա Հիսուս մեզի, ավելի կյանքը, կյանք տվեց, ինչ եղավ, բոլորն եկեն եղանք, վերստին ծնունդ ունեցանք, կյանք ունեցանք, բայց Հիսուս չի ասում այդքանը բավարար, ասում է, ավելի կյանք ունեմ տալու, ավելի կյանքն էլ, ոչ թե որ դա պակաս է, ավելի կյանքը հաղթահարող, գերազանցող մի ուրիշ կյանք է, այսինքն հնարավոր է հավատացյալը երկրի վրա երկնային կյանք ապրի, տես բան էլ կլի, այո, հնարավոր է, այդ ասում է Հիսուս, նա Պողոսն էլ ասում է, դրա հետևից եմ ես ընկած, ընկելեմ դրա հետևից, որ չեմ ուզում այն կյանքը, այն փորձառություն ունենամ, բայց այստեղ արգելքը կա, այստեղ խաչը կա, հավատացյալը խաչի շուրջը պտտվում է, պտտվում է, պտտվում է, ես ու դու պտտվում ենք, ուզում ենք բարձրանանք, բայց խանգարող բաներ կա, աշխարհը, ցանկությունները, կյանքը եւ այլը, ոչ թե չենք ուզում, հետաձգում ենք անընդհատ, ասում ենք, այո, կբարձրանամ, այո, կգա ժամանակը, այո, ես ես պիտի անեմ եւ այլը, այս խոստումներ տալիս ենք, բայց ուշ զորություն չունենք դա անելու, Հիսուս օգնության է գալիս հավատացյալին, Հիսուս օգնության, բայց Հիսուս ինչ է անում, Հիսուս ինքը ուզում է, որ շարժը մեր կողմից լինի, հիմա տեսեք, առաջ ձայնը տվեց, ձայնին պետք է որ ռիսպոնդ աներ ինքը, ասես որ ահա իմ սիրեկանից ձայնն է, դուրը կզարնե ու կսե, ուրեմն իր ձայնը ճանաչում էր, որտեղ ասեց իմ ոչխարներս, իմ ձայնս կճանչնան ու ուրիշի հետևից չէ, ուրեմն շատ ծանոթ մի ձայն էր, հոգին հարազատ ձայն էր, քաղցր անուշ մի ձայն էր, ոչ թե խաբեության ձայն էր, ապա ճշմարտության ձայն, ուրեմն հավատացյալ ձայնը գիտի, անապատը ձայնը չգիտի, ով իրան խոսա կարող ընդունի, բայց հավատացյալ ձայնը զանազան, ուրեմն մենք ճանաչում ենք Հիսուսի ձայնը, ավետարանի խոսքով, քարոզով, հանդիմանությունով, սիրով, խաղաղությունով, նշան է մեզի համար այդ ձայնը, որ Հիսուս մեզ խոսում է, օրինակ այսօր Հիսուս կարող է մեզ խոսում է, ես չգիտեմ ում է ինձ ոնց է խոսում, բայց իր ձայնը մեզ խոսում է, ինքը մեզի հետ խոսում է, ոչ թե որպես իր անձապի ձայնը, իր խոսքը իր ձայնն է, եւ մեզ խոսում է, հիմա այդ պետք է այդ մարդը իմանա լսել, բայց ինչ եղավ, ասում է Հիսուսն ասում, ով իմ քույրս, իմ սիրուհիս, իմ աղավնիս, իմ կատարյալս, չորսը բան ասում, այդ քնած, ուրեմն հավատացյալի, որը արթնանալու կարիք ունի, ասում է, քանզի իմ գլուխս ցողով լեսվեցավ ու իմ վարսերս գիշերվան շաղերով, իմ քույրս ինչ է նշանակում, իմ քույրս գրված է, գրված է, որ իմ քույրս, ասեմ ձեզի, իմ քույրս եբրայերենով աչոտ է գրած, աչոտ կամ կարող ես սխալ եմ ասում, այդպես աչոտ նշանակում է, որ նույն արմատն ունեցող, նույն արմատ ունեցող, քույրս նշանակում է, որ մի արմատից, այսինքն մեկ տեղից դուրս եկած, օրինակի համար, հիմա եթե ես մտնեմ հորս մեջ, հերս էլ մտնի իր հոր մեջ, նա էլ մտնի իր հոր մեջ, գնալու ենք մտնենք Ադամի մեջ, այդ մեր արմատն է եղել, որտեղից մենք դուրս ենք եկել, փախուշ չկա, իմ քույրս նշանակում է նույն արմատի մեջ,
Աչոտ, այսինքն այնտեղից դուրս եկած, ուրեմն ես եւ ինքը նույն հայրը, նույն մայրը, այսպես ասած, նույն ծնունդն ունենք, չեն տարբերվում, սա նշանակում է, որ դու ինձ շատ սիրելի հարազատ մեկն ես, իմ քույրես, եւ այս բառը եղբայրերա նշանակում, որտեւ քույր բառը առանձին ուրիշ մի բառ է, այս բառը երկուսին է վերաբերում, թե եղբայր, թե քրոջ, ուրեմն նույն արմատը ունենք, ասում է, մենք նույն արմատն ենք, իմ սիրուհիս, իմ սիրուհիս նշանակում է, Աստծո խորհուրդը իմացող, Աստծո ծրագիրը հասկացող, Աստծո խորհուրդ իմացող, իմ սիրուհիս, իմ աղավնին նշանակում է Սուրբ Հոգին դու ունեցող, հոգին ունես, նույն հոգին ունենք, աղավնին, Սուրբ Հոգին ունեցող, իմ կատարյալը նշանակում է սրբության ճանապարհի մեջ քայլող, սրբության կանչված, Քրիստոս Հիսուսով սրբվածներուց սուրբեր լինելու կանչվածներուց, կատարյալ դա նշանակում, կատարյալ չի նշանակում, այսինքն հասելա կատարելության գագաթին, կատարյալ նշանակում է, որ կատարելության ճանապարհի մեջ, ընթացքի մեջ դու կատարյալ ես ինձ համար, դու կատարյալ, դու սիրելի ես, դու իմ աղավնին ես, այս խոսքերն է ասում Հիսուս, այս խոսքերն է ասում ուրեմն եկեղեցին կամ հավատացյալին, եկեղեցին կամ հավատացյալին, ուրեմն ի՞նչ ենք մենք այստեղ տեսնում, եկեք մի քիչ այս խոսքերի մեջ մտնենք, խոսքերի մեջ մտնենք, քանզի իմ գլուխը ցողով լեսվեցավ ու վարսերս գիշերվան շաղերով, սա Գեցեմանին է եղբայրներ քույրեր, ուրախալի եղեք, Գեցեմանի մեջ է Հիսուս, եւ որ ասում է, որ իմ գլուխը ցողով լեսվեցավ, ցողով բառը եբրայերեն նշանակում է, որ լույսի անձրև թափվեց ինձ վրա, կամ կյանքի աղբյուրն եմ ես, երկու իմաստ ունի այդ բառը, եւ գրված է Սաղմոսների մեջ եւ շատ տեղեր, լույսի անձրև թափվեց իմ գլխից, բայց իմ վարսերիցս արյուն թափվեց քեզ համար, ինձ վերևից լույս թափվեց, անձրև, լույսի անձրև թափվեց ինձ վրա, կյանքի աղբյուրը ես եմ, բայց իմ վարսերս այդ ցողով, այդ բանով իմ մարմինը, իր մարմինը թրչեց, իր արյունն էր, որ իր մարմնից դուրս էր գալիս եւ թափվում էր իր վրա, հավատացյալին Հիսուս հրավիրում է Գեցեմանի, բայց մի բան պայման կասմա, որ մի վախեցիր դու, արիր, այս բոլոր չարչարության մեջով ես անցնում եմ քո փոխարեն, բայց դու արի Գեցեմանի, մի վախեցիր, արիր, իմ մահստես, իմ մահվանս մասնակից եղիր, ոչ թե ֆիզիկապես ցավը քաշելով, դա ես ինձ վրա եմ վերցնում, դու այնտեղ ներկա եղիր որպես իմ մասն ընդունող, ուրախացիր այն մահվան եւ հարության համար, որ ես քեզ համար եմ անում, մի ամաչիր ինձանից, ինչի ես ամաչում, ինչի ես Գեցեմանից փախնում, դու ներքուստին սիրում ես, բայց արտաքինից չես կարողանում ապացուցես, որ ես քո սիրեկանն եմ, միթե ես թերություն ունեմ, աշկերեսա կույր, միթե ես թերի մի մարմին ունեմ, այդքան տկեղ եմ, որ ինձանից փախնում ես, չես ուզում խոստովանվես մարդկանց մոտ, որ ես քո սիրեկանն եմ, ես քեզ սիրում եմ, ախր ես քեզ անվանեցի իմ աղավնիս, իմ քույրս, իմ կատարյալս, իմ սիրուհիս, ամենագեղեցիկ խոսքերն ու խոստումները քեզ տվեցի, ես չամաչեցի քեզ համար խաչը բարձրանալու, ես մեռա, իմ մարմինս էլ այդ արյան մեջ մտավ, ես իմ կյանքս քեզ համար դրեցի, սիրելիս, ինչի ես ինձանից ամաչում ու դու Գեցեմանի չես գալիս, ամաչում ես շրջապատից, չէ՞ որ ես ամոթը արհամարեցի, խաչը նազն առա քեզ համար, դու ինչ պատճառ ունես ամաչելու ինձ համար, ի՞նչ մի պատճառ ունես, որն է, ով է խանգարողը դա, արի Գեցեմանի, արի Գեցեմանի, ես ուզում եմ դու փորձառություն ունենաս նոր կյանքի, ունենաս մի ուրիշ փորձառություն, մի ուրիշ կյանք, որ ես բերել եմ քեզ համար, դա իմ եւ քո միջև է, դա ես քեզ համար եմ պատրաստել, քեզ ա պատկանում, արի դու Գեցեմանի, մի ամաչիր, մի ամաչիր, եւ Հիսուս Գեցեմանի մեջ պատերազմի մեջ մտավ, բայց քնած մարդը պատերազմ չունի, ինքը պատերազմի մեջ մտավ, ինքը պատերազմեց, ինքը հաղթեց, ինքը երկինք ու երկիրը խառնեց, շարժեց Հիսուս ամեն բան, ամեն բան շարժեց,
ու հաստատ բաներ պետք է մնան, ինչ որ ան հաստատ էր պիտի քանդ ու քարլին այդպես եղավ, եւ հաստատված բանը միայն այն հավատքն է, այն շնորհքն է, որ Քրիստոսի վրա հաստատվեց, դու հաստատում թագավորություն եք առել, ասում է, ինչի՞ց ես ամաչում այլևս, դու ամաչում ես, որ դու քրիստոնյա ես, դու ամաչում ես, որ դու եկեղեցի ես գալիս, դու ամաչում ես, որ պիտի այս բանից այն բանից զրկվես, մենք ամաչում ենք երբեմն, մենք ասում ենք ամոթա, կարողա մեզ ասեն հետամնաս, գեղացի, կարողա մեզ անուններ տան, պիտակ կպցնեն, Հիսուս ինձ հասկանում է, ես իրան իմ սրտի մեջ սիրում եմ, Հիսուս ասում է, գիտեմ այդ ամեն ինչը, բայց ուզում եմ, որ արտաքինը տեր, ինչպես ես եկա եւ այս աշխարհի մեջ ասեցի, որ այս մեղավորները, այս թերիները, այս աղքատները, ոչիչները, բան մչեղողները, այս աշխարհի աղտեղությունը, որ կա, իմ եղբայրն ու քույրս են։ Եվ Պողոս Կորինթացիների մեջ ասում է, ո՞վ ենք մենք, ո՞վ ենք, այս աշխարհի հետիններն էինք, ոչիչներն էինք, բան մչեղողներն էինք, մենք դրագարիկ էինք, արկագոլիկ էինք, կնիկ ծեծող էինք, ամեն ինչ էինք, մենք կեղտոտ մարդիկ էինք, գող էինք, ավազակ էինք, բայց Հիսուս մեզ սիրեց, ո՞վ էր մեր մեջ կատարյալ, որ արժանի էր այդ շնորհքին, ո՞ր մեկը, ո՞վ, եկեղեցի մեջ 50% Մարիամներ են, Պետրոսներ են, Հովանեսներ են, ուրացողներ, փախլողներ, գողեր, անցագործներ, բայց Հիսուս սիրեց սրանց, որովհետև հիվանդը եկավ իր իսկական բժիշկին քթա, որ իրեն կարող էր ազատել, եւ բժիշկը բժշկեց, բայց այն, որ բժիշկի կարիք չունի, Հիսուսի կարիքը չունի, եթե հիվանդը չեկա բժշկի, ասի թերության մասին ու բժշկվելուց հետո, ինչի՞ պիտի ամաչենք մենք, ներկայացնենք այն բժիշկը, որ մեր վերքերը ցավերի վրա վերցրեց ու մեզ բուժեց, բայց այստեղ մի ցնցող ավելի մի բան կա, շատ ցնցող մի բան, ես հետ կդառնամ, ասում էին պատմությանս հաներեմ, հարսն ասում, զանիկա ինչպես հագնեմ, ոտքերս լվացերեմ, զանոնք ինչպես աղտոտեմ, իմ սիրեկանս իր ձեռքը ծակեն երկնցեց, ու անոր համար իմ աղիքս գալարեցավ, եսալ, որ իմ սիրեկանիս բանամ դուրը, ու ձեռքերը զմուրս ու իմ մատներիս ընտիր զմուրս կաթեցին, փականը բռնելու տեղի վրա, վայ, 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 ուրեմն եկել է խաչի մոտ, որոշում է ուզում անի, ինչ անեմ, դուրը ծեծել է, ձայնը լսել է, եկել է, որ դուրը պետի բացի, դուրը պետի բացի, այդ դուրի փականը կամքն է իմ, քո, մեր կամքը զորով չի հերում բացում դուրը, սպասում է, դուրը ծեծում է, այդ փականը իմ ու քո կամքն է, որ ձեռներս քցենք ու բացենք, բայց դուրը ֆորթուշկա ունի, չէ փոքր, եթե տեսել եք, բոլորիս տան մեջ ունենք այդ, որ նայում ենք, ով այնտեղ, չէ նայում, այնտեղից մի հատ ձեռք է գալիս դուրս, մի հատ ձեռք դուրս է եկել, խաչից մի հատ ձեռք է դուրս եկել, հիմա ես ոնց իմանամ այդում ձեռքն է, ձեռքի վրա բևեր կա, ծակ կա, այդ ցույց է տալի, որ նայի, ես իմ վերքի, քո վերքի նշաններն եմ վերցրել ես վրեց, ինչից ես վախենում այլևս, երկարացրու ձեռքը, դուր ձեռքը, բռնի ձեռքը, մի վախեցիր, այստեղ եմ ես, նայիր ձեռքս, նայիր իմ ձեռքս, չէ որ ինքը, որ մեռավ զմուրս արեցին, չէ, այդ զմուրսը մահն ու հարությունն է խորհրդանշում, այդ մահվան զմուրսից թափվեց իմ ձեռքերից վրա էր, ես իրական մահը կրեցի, բայց դու խորհուրդով այդ զմուրսից քո վրա է թափվեց, դու իմ մահվանս մասնակից եղար, ինձ հետ մեկացար, մի փախիր, արի այլևս, ձեռքը տուր, երկարացրու, ասում է, ձեռքս գցեցի փականից, որ բացեմ կամքս, որոշեցի այլևս պիտի բացեմ ներս գա, պիտի միանամ ես սրան, ես ուրիշ ճանապարհ չունեմ, իմ փրկությունը սրան միանալն է միակ, ես ուրիշ ճանապարհ չունեմ ազատվելու այս վիճակից, ինչքան ես ինքս ինձ խափեմ, ինչքան տանեմ բերեմ, ինչքան ես ցուստամ, ես հոգևոր եմ, հոգնել եմ, իրականության պիտի գնամ, պիտի գնամ հանձնվելու, պիտի մեռնեմ, որովհետև ինձ համար մեռելա, այլևս Հիսուս ձայնը բացի ֆիզիկական ապացուցա ցույց տալիս իրան, ձեռքն է երկար է, որ նայ, տես, այլևս մի կուրացիր, ձայնս լսեցիր, հիմա իմ ձեռքս է երկարել, եւ իմ ձեռքի վրա բևեր կա, այդ իմ բևերն է, սա հավատացյալի սիրտը, զգացմունքները քանդ ես, որտեղ ասում աղիքներս մեջս գալարվեցին, այսինքն ասեցի, ով տեր, ես ինչ եմ անում, դու իմ համար մեռարի ձեռքի ծակերը պատկերացնում ես, հլե Հիսուսին չի տեսել, Հիսուսին չի տեսել, թե Հիսուս ով է, Հիսուսին միայն ձեռքն է տեսել ու աղիքները գալարվեց, եթե մեր աղիքները չգալարվի, մենք չենք կարա դուրը բացենք,
Եվ հավատացյալը որոշեց, որ այդ դուրը պետք է բացի։ Ինչ ա լինում, հետո չեմ ուզում խոսամ, այսօր կշարունակեմ։ Բայց եղբայրներ, քույրեր, ամեն վարկյան Հիսուս մեզ ա փնտրում։ Ամեն վարկյան, մենք պետք է Գեցսեմանի գնանք։ Մենք Ձիթենյաս դեռ էլ կարող ենք գնանք, Գողգոթա էլ կարող ենք գնանք, բայց Գեցսեմանին այն վայրը ներ, որտեղ ինքը ճզմվեց, որտեղ ինքը իր կյանքը դրեց մեզ համար։ Այն հավատացյալը, որ կփախնի Գեցսեմանից, ինքը այս կյանքում հարությունը առած Հիսուսին չի կարա ճանաչի։ Ես չեմ կարա ճանաչեմ։ Ես կլինեմ դժբախտ հավատացյալ, բայց հավատացյալ, սիրտս արթուն է, փրկված եմ ես, ուրախ եմ դրա համար, բայց իմ ուրախությունս շատ քիչ է, իմ ուրախությունս ժամանակավոր է, ես մեկ ուրախ եմ, մեկ ուրախ չեմ, ես մեկ օրտված եմ, մեկ օրտնված չեմ, իմ հոգևոր կյանքս խախտվում ամեն անգամ, չեմ կարողանում թարազի գամ, ինչ պիտի անեմ ես, այնտեղ է բժշկությունս, այնտեղ է իմ փրկությունս, իմ ազատությունս այնտեղ է, այնտեղ պետք է ես ամբողջությամբ վերջանամ, հանձնվեմ, դա է ուզում, ծրագիր ունի ինձ համար հոգատար է, իմ կյանքս, ամեն բանս ինքը հոգատար է, ես ինչքան ապերախտ եմ, չեմ վստահում ես այդ անձնավորությանը, որ իմ համար մեռել է, որ երկինքն ու երկիրը ստեղծող Աստված է, որ իր խոսքով ամեն բան կբռնի, ես իմ կյանքը չեմ ուզում, որ բռնի, հետաձգում եմ, և կոչում եմ մարմնավոր հավատացյալ, քնած հավատացյալ, հետ եմ եթում նորից իմ սխալներից, մեղքերից, ինչի, որովհետև փախնում եմ ես ես խաչից, չեմ ուզում ձերքս երկարել այդ ձերքին, բռնի ինձի քաշի տանի ներս, այդ ա դուրը, խաչն էր այդ դուրը, խաչի վրայից այդ ձերքը երկարել, կողքը պտտվում եմ, երերում եմ, փառք եմ տալիս, լացում եմ, կուրս կսեցում, օգուտ չունի, պիտի մեռնես, մահ ազատություն ա, մահն ազատություն։ Եվ Հիսուս տեսնելով, որ ես շատ երկարեցի ես պրոցեսը, ինքը անցավ գործի, ինձ ձայն տալով, ինձ կանչելով, ամենակարծր խոսքեր ասելով, իմ սիրելիս, իմ աղավնիս, իմ կատարյալս, քեզանից ես չեմ խռովել, չեմ նեղացել, ես քեզ չեմ մերժել, ես միշտ քեզ տեսել եմ, սիրել եմ, սիրում եմ, ախր դու ամենալավն ես, գեղեցիկն ես, արի ինչ ես երերում, ով քեզ խափեց, ով քեզ ինձանից հեռացրեց, ով ասեց, որ դու այսպես ես, դու այնպես, դու շատ լավն ես, դու շատ սիրուն ես, դու գեղեցիկ ես, դու լվացված ես, դու կատարյալ ես, եւ ասում եմ, որ հարսը, իր կամքը փոխելով ասում է, իմ պատմությանը հանել եմ, ձեր վրայից հանեցեք այն ձեր առաջվա վարմունք ունեցող, ասում է, հին մարդը և ձեր վրա ակեք այն նորը իր ստեղծողի պատկերի պես, իմ ոտքերս լվացել եմ, եւ Աստված ասեց Մովսեսին, ով Մովսես, կոշիկները թանի կայնածը տեղը սուրբ է, Հեսուին ասեց, Հեսու, կոշիկները թանի կայնածը տեղը սուրբ է, Աստծո ներկայությունը սուրբ է, Եվ ինչ է, գիտեք, չէ, որ երեխաները դրսից գալիս են, մայրերը ինչ են ասում, կոշիկներով ներս չգաս, ինչի տունը կկեղտոտվի, տունը, հո դու չես կեղտոտվում, հո ին վրա չի սրբում ոտքերը, բայց այդ տունը մեր տունն է, որտեղ ապրում ենք, ուրեմն մաքրություն կա այդ տան մեջ, բայց տունը, բայց եկեղեցին, տեսնում եք, չէ, ուրեմն ոտքերիդ մաքրը նշանակում է, որ ինչ-որ ձևով ինքը ապաշխարել է, ինքը ընկել է արդեն, մաքրվելու, սրբվելու հետևից, ոտքերը մաքրել, հիմա ինչքան ուզում ես լողացիր, բայց եթե քայլեցիր, ոտքերդ կեղտոտես, էլի կեղտոտես, ոտքերդ կեղտոտես, կեղտոտես, եւ այն ժամանակվա սովորությամբ, երբ որ հյուր էին գնում, մարդկանց ոտքերն էին լվանում, ձերքերը լվալուց առաջ, ոտքերն էին լվանում, իմացաք, Իմ ոտքերս լվացել եմ, այսինքն ես մաքրվել եմ, պատրաստվել եմ, եկել եմ, որ քեզ դիմավորեմ, եկել եմ, բայց Հիսուս դրան չի նայում, Հիսուս չի սպասում, որ մեկը սրբվի, մաքրվի, պարզվի, լավ հավատացյալ դառնա, նոր իրան ընդունի, ասում արի, այդպես արի, դու ով որ ես արի, քո կեղտոտ լինելին չի խանգար, որտեղ ես քեզ կատարյալ եմ արել, ես քեզ սրբ, դու այդպես արի, հոգնած ես արի, մեղքերով ես արի, ցավերով ես արի, մի սպասիր, որ դու մաքրվես, հետո գա զոր ասեմ ընդունել ես, չէ, չես կարա մաքրվես, չես հասցնի մաքրվես, դու այդպես արի, այդպես գնանք, հանձնվել, Հիսուսին հանձնվել,
Եվ այս խոսքերը ինչ գեղեցիկ են, ինչ օրտնյալ խոսքեր են, որ Տեր Հիսուս ասում է. Ով իմ քույրս, իմ սիրուհիս, իմ աղավնիս, իմ կատարյալս, բացի ինձի, խնդրում եմ, բացի, իմ գլուխը ցողով լեսվեցավ, եւ Գեսեմանի մեջ Հիսուս պայքարում էր, այդ գիշերը, որ անցավ, Հիսուս ինչ պայքարի մեջ մտավ, ում համար էր պայքարում, մեր համար էր պայքարում, երկնքից դուրս իջավ, երկնքից կյանք իջավ, եւ կյանք տվող ինքը կոչվեց, այդպես էլ Եբրայերեն բնակիրն ասում է, the person who give a life, այս անձ, որ կարողանում է կյանք տալ, եւ ինքը կյանք տվեց մեզի, մեր մեռած վիճակից մեզի հանեց, ես ոնց չսիրեմ Հիսուսին, Հիսուս գիտի, որ մենք իրան սիրում ենք, Հիսուս շատ լավ գիտի, եւ գիտի, որ այս սերը անուրանալի ու անբեկանելի է, բայց իմ սիրո շարժարիտս է սխալ, այս է պրոբլեմը, ես չեմ կարողանում այս սերը արտահայտել ֆիզիկական տեսանելի ծառայելով, նվիրվելով, հնազանդելով, չէ, այդ է իմ խնդիրս, եւ այդ խնդիրի հարցն ուզում լուծի Հիսուս, հարցն ուզում լուծի, արի ինձ, արի մահվան, արի Գեսեմանի մտիր, արի խաչին, եւ դուրը ծեծում էր Հիսուս, եւ դուրը պետք է բացվեր, իր ձեռքն էլ երկարեց, մնում էր, ես միաբանվեմ իրան, միաբանվեմ, եւ ինչ էր ասում իր քահանապետական աղոթքի մեջ, ասում է, հայր, որպեսզի մենք մեկը լանք, իրանք էլ մեր մեջ մեկը լնեն, որպեսզի աշխարհը հավատա, որ դու ինձ ղրկեցիր, ուրեմն իմ մեկանալս, մեր մեկանալը Հիսուսին, աշխարհին ապացուցա, որ Հիսուս աշխարհը եկել ու մեր բրկի չնա, որովհետև ես ապրում եմ այն կյանքը, որ դուք չեք ապրում ու չունեք, սա մի ուրիշ կյանք է, սա այն կյանքն է, որ վերևից է եկել, Քրիստոս է բերել, ուրիշ ոչ կարող ես դու ապացուցել, ուրիշ ձեւ չես կարող ապացուցել, իմանան, որ դու ինձ ղրկեցիր, ուրեմն Հիսուս առաջի բանը միաբանություն, ուզում է մեկ դառնալ մեզ հետ, մեկություն, մեկանալ Քրիստոսի հետ, մեկանալ Հիսուսի հետ, Հիսուսի կյանքը մեր մեջ, եւ այն կյանքը, որ ավել է, այդ կյանքը գերազանցում է բոլոր կյանքերին, այդ կյանքը օրենք, rule, regulation չունի, չի հնազանդվում ոչ մի կանոնի, նա իր կանոններ ունի, եւ այդ կանոնի տերը Քրիստոս է, Աստծո հոգին է, աշխարհային կյանքը չի կարող գերազանցել այդ կյանքին, ավելի կյանք նշանակում է վեր կյանք, կյանք, որը խելքից մտքից վեր է, ու այս աշխարհի կանոններին չի հնազանդվում, այս կյանքում օրենքներ կա, այս կյանքում կանոններ ա դրված մեր առջև, կանոնների մեջով ենք ապրում, այդ կյանքը դերազանցում է, չի հնազանդվում, այդպես ասում բնակի գիրը, օրենքների տակ չի մտնում, այդ կյանքն ա բերել, Հիսուս ուզում ա ինձ այս կյանքի կանոնները, որ ինձ խեղճացնում են, ես որպես հոգևոր ապրեմ, ու չեն թողնում, ներքուս լավ եմ, վերստին ծնունդ ունեմ, բայց արտաքինից այս աշխարհի կյանքը չի թողնում ինձ, խեղճացնում, ասում արի, ես ավելի կյանքը տամ քեզ, որ ազատվես այդ կյանքից, որ քեզի ֆրեշերի մեջ ա բերել, ու չու չես կարող, ու դու նեղվում ես, կռվում ես, խրոում ես, հաշտվում ես, այդ դրանից ուզում ես ազատվես, արի ձեռքը տուր, ես ունեմ այդ կյանքը քեզ տալու, արի տամ այդ կյանքը, իմ մեջ ա, ու դու ազատ ես ամեն տեսակ օրենքներից, դու ունես մի կյանք, որը չունի այն կանոնները, որով դու բռնված ես, եւ մենք բռնված ենք, եղբայրներ, քույրեր, բռնված ենք, այս մեր հոգեոր կյանքին նայում ենք, եթե մեր լացը գալիս է, բայց որ կան ավելի Հիսուսի լացը, եւ պետք է խոստովանում ենք, որ այդպես ենք, բայց փրկություն կա, ազատություն կա, դրանից ազատվելու այդ Հիսուս ինքը բերեց, դու ընդունում ես, որ դու սիրելին ես իրա, աղավնին ես իրա, կատարյալն ես, այս խոսքերը Հիսուս ինքն է ասում, քնած հավատացյալին, հլա արդուն չէ, քնածին, չի փոխվել իրա սերը մեր նկատմամբ, ես վստահ եմ, որ մեր սերն էլ չի փոխվել իրա նկատմամբ, անհնարավ է փոխվի, անհնարավ է մեկը կարողանա այդ սիրո զգացմունքը, որ մեր մեջ ա, խափանի, չի կարող, բայց մեր շարժարիթը տարբեր է, եւ այս խոսքերը լսելով մեր սրտերի մեջ մի աղոթք ծնվի, աղոթք Քրիստոսին աղաչելու, խնդրելու, որ այդ ձեռքը հետ չքաշի, մինչև ես իմ ձեռքը չդնեմ իր ձեռքի մեջ, Տեր, սպասիր ինձ, ես պիտի երկարեմ իմ ձեռքս քեզի, ու այդ դրան բանը պիտի բացեմ,
Պիտի բացեմ իմ կամքս ադա, պիտի բացեմ ու դու ներս պիտի գաս, ու ես քեզ հետ պիտի մեկանամ, դու իմ սիրելին ես, դու իմ օրհնյալ տերն ես, ես առանց քեզ թագավորն ես, չեմ կարող ապրել, հոգնեցի այլևս ապրելու ինձ համար, հոգնեցի իմ խորհուրդներով ապրելու, ուզում եմ քու խորհուրդով ապրեմ, քու կյանքով ապրեմ, եւ Հիսուս դա եկել ու բերել ամեզ եղբայրը։ Աստված ուզում է մեզի հպի, Աստված ուզում է մեզ օրհնի, Հիսուս մեզ ուզում է իր մեջ առնի, այլևս մենք չկարողացանք որպես մարդ, որպես այս աշխարհի մեջ, այս աշխարհի թող բոյի մեջ մարդիկ, Հիսուս հասկանում է մեզ, Հիսուս ներում է մեզ, Հիսուս զիջում է մեզ, Հիսուս կյանքում դռներ չփակեց մեր առջևը, Հիսուս դռները բացել է մեր առջևը, եւ հրավիրում ասում է, արի եկեք ինձ, եկեք, եկեք, եկեք որպեսզի հանգչեք իմ մեջս, եկեք հանձնվեք ինձի, եկեք որպեսզի ծառայեք ինձի, մի տեղ կարդացի անցյալոր, ասում է, որ հավատացյալների մեծ մասը ինչ են անում, ասում է, վազում են տիրոջ փառքի համար, անեք, որ Տերը փառավորի, Տերը փառավորի, չի փառավորվում, մեկը գրում է, դու մի աշխատի Հիսուսը փառավորես, դու աշխատի Հիսուսի փառքը լինես, դու մի աշխատի Հիսուսին փառավորելու, դու աշխատի Հիսուսի փառքը լինես, Հիսուսի փառքը ոնց կարաս լինես, մեռնելով, ուրիշ ոչ մի ձևով, քո աշխատանքով այս մի գործ է, մի գործ անելով, մի փորձիր ասես, Աստված փառավորվեց, բայց իրականության մեջ դու փառքը չես Հիսուսի, այլ Հիսուսի փառքն եղիր, դու Հիսուսի փառքը եղիր, դա կարևորը, դա կարևորը մեզ համար, հիմա Աստված մեզ այս հրավերը տալիս է, Հիսուս հրավեր է տալիս իր սիրուն, իր կատարյալին, որ եկեք ինձ, եկեք Գեսեմանի, եկեք տեսեք ինչ կա, ակեք նոր հայտնություն ստանալու, եկեք նոր բաներ իմանալու, եկեք նոր կյանք ստանալու համար, եկեք որպեսզի նոր լեցունությունով լեցվեք, եկեք որպեսզի ունենաք երկնքի կյանքը, Պողոս Առաքյալն ասում է, տեսեք, ասում է, ինչ որ ինձի շահեր վնաս սեպեցի, որ Քրիստոսը հասնեմ, որպեսզի մեռելների հարությանը հասնեմ այս կյանքում, անոր մահվան կերպարանքը ին վրաս առնելով, ուրեմն մահվան կերպարանքն էր առնում, այսինքն ինքը մեռնում էր, որպեսզի այս կյանքում այդ դռնից ներս մտնի ու Հիսուսի հետ միանա ու հարուցյալ կյանքը այս կյանքի մեջ ապրի, դրա համար ասում չեմ ասում, որ կատարյալ եղել եմ այդ գործի մեջ, բայց հետևից ընկած եմ, այսինքն վազում եմ, որ հասնեմ, վազում եմ, որ միշտ մահվան հարության միջոցով միանամ Հիսուսին, դրա համար մարդը գրեց, ես աշխարհին խաչված եմ ու աշխարհն էլ ինձ, ինձ համար ապրել է Քրիստոս ու մեռնել են օգուտ, այս խոսքերը ցույց է տալի այս ջանքն ու վազքը Պողոսի, որ արեց, մենք Պողոս չենք, բայց Հիսուսի փապագնա, որ մենք իր հետ քաղցր, անուշ մի հարաբերություն ունենանք, Հիսուսի կամքն ու ցանկությունն է, որ մենք ամբողջությամբ հանձնվենք, նվիրվենք, այդ ժամանակ չմնաց մեզ, տեսեք, հինգը իմաստուն, հինգը հիմար են, չէ, հլը լսեք ես խոսքերը, ասում է, որ երբ որ Փեսայի ձայնը լսեցին, չէ, այն, որ ինձ ձայնը կլսի, ինչ եղան, ելան, արթնացան, լապտերները շտկեցին, լապտերը շտկեցին, լապտերը շտկելը արդեն պլպլում էր, լավ չէ լույս տալիս, սկսեցին լուսավորել, լապտերը շտկեցին, բորբոքեցին լապտերը, ինչի, որպեսի լույսը լավ երևա, եւ որ Փեսան գալիս է, լույսի ուղությունով գա, դա այն ժամանակ էր, գյուղի կամ քաղաքը մուտք ուներ, մուտքի մոտը պետք է սպասեի հյուրիդ, առևտրականները մուտքի մոտ էին, ով որ սենյակ ուներ վարձով տալու մուտքի մոտ էր, այդ մարդիկ, որ անցնում էին, քաղաքի մուտքի մոտով էին անցնում, առևտուր էին անում, ինչ որ անում, սպասողները հյուրին այդտեղ էին սպասում, եւ պետք է որ լույսով գնային, որտեղ մարդը գիշերով գալիս է, լույսի ուղությունով է գալիս, հիմա Հիսուսին կարիք չկա լույսի ուղությունով գալու, բայց լապտերը շտկել է, նշանակում է բորբոքել հոգևոր կյանքը, լապտերը նշանակում է, որ կրակի վրա փայտ ավելացնել, որպեսզի կրակը բորբոքվի, որպեսզի ավելի սկսի լուսավորել, ավելի տաքացնել, որ իր կողքն էլ հավաքի, իր լույսն էլ տարածի, տաքությունն էլ տա, այդ փայտ ավելացնելով կլինի, բայց եթե փայտը չավելացավ, կսկսի մարել, ճիշտ է, կրակը ընդեղ կա, փչես կբորբոքվի, երկու րոպե հետո կանցնի, փչես կբորբոքվի, երկու րոպե հետո կանցնի, Սատանան փչում է, բորբոքվում է, անցնում է, փչում է, բորբոքվում է, անցնում է, Հիսուս ասում է, չէ, փայտ դիր, փայտ դիր, փայտ պետք է դնենք, այսա, եւ ինչ արեցին,
յուղը ընտերին կտեղ ունի, չէ, բորբոքելու, բորբոքեցին այդ լապտերը եւ լուսավորվեցին, բայց այն 5 հիմարներն ասին, որ այդ յուղից մեզ է տվեք, հոպ ասին, ախպեր, գնա մենք սպասում ենք, քեզ տանք, քեզ էլ չի երիկի, մենք դուք ասեք ծախողներին, գնացեք ծախողներին, եւ բորբոքեցին, այսօր մեր լապտերը բորբոքելու փայտավելացնելու ժամանակն է, փայտավելացնում ենք, մատերիալը որտեղի ճարենք, Սուրբ Գիրքն է տալիս մեզ, մատերիալը Սուրբ Գիրքը տալիս է մեզ։ Եվ Պողոս ասում է, հոգիով գնացեք ու մարմնի գործը պիտի չկատարեք։ Թող Տերը օրհնի մեզ, եղբայրներ, քույրեր, թող Տերը մեր հավատքի կյանքը զորացնի, թող Սուրբ Հոգին մեզ սովորացնի ինչպես փայտ ավելացնենք, ինչպես բորբոքվենք, Աստծո խոսքի քարոզի, այս մեր միաբանությունը հաստատի, մանավանդ Քրիստոսի հետ մեր ունեցած հանդիպմանը անապաղ սպասելով ու վազելով գրկելու այդ ամենասիրելի անձնավորությանը, որ իր ձեռքն ու ձայնը ու իր ամեն կյանքը դրեց մեզ համար, գրկենք Հիսուսին, փարվենք Հիսուսին, ուրիշ մեկը չկա, ուրիշ մեկից ուրիշ անուն չկա, իմ վերքերս, իմ ցավերս հասկացող մեկը ինձ չկա, ոչ մեկ չի կարում ինձ հասկանալ, իմ խարակտերը սաղին նեղացնում է, խանգարում է, ինձ մի հատ անձ կա, որ հասկանում է Հիսուս Քրիստոսն է, որ ներում է, որ գուրգուրում է, որ սիրում է, որ ես իր աղավնին եմ, կատարյալն եմ, սիրելին եմ, քույրն եմ, եղբայրն եմ, ինքն ամենակ, ինքն ամենակ, օրհնյալն իրար Սուրբ Անունը, որ մեզի սիրել է, ու սիրում է, ու իր սերը չպակասեց, նույնիսկ երբ որ մենք մարմնավոր ենք, քնած ենք, թող սատանան մեզ չխապի, չասի, որ դու մարմնավոր ես, դու պիտանի չես այլևս, անպիտան հավատացյալ չկա, դու պիտանի ես, լսիր նրա ձայնը, եղբայրս, քույրս, թակելու է, ձեռքը երկարելու է, դու պետք ես, դու սիրել ես, ես չեմ ասում, Հիսուս ինքն ասում, դու աղավնին ես, իր կատարյալն ես, թող սատանան մեզ չկա խապի, այլևս մեզ չվորակա զրկի, չասի, որ դու պետքական չես, այդ դու ես սովորություն ունես, են ունես, ունենք, ինչ որ ունենք, մերն է, եվ Տերը մեզ այդպես էլ ընդունում ու սիրում է մեզի, օրհնյալ լինի իր մեծ անունը, փառք Հիսուսին, մեր կյանքով փառավորենք մեր Տերը, այսօր եւ միշտ եւ հավիտյան, ամեն։